Parevces, ahora mañana están y me dagan herusa de su tian y te lurero y te gan togar gumne. Ay, sorry, etero. Ahora mañana están y han rabedu tian ascan jo, vier guazar das no te vagan y entrutunero y te gan tecnazón. Ադրբեջանի Նախիջևանի ուղությամբ ուժերով վերադեպաշտման հորոր փորձերը բիդիգան խվին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարար Արտյոգ Էլիսեի բալադը քիլե թե ինչպես կրնա ներվիլ Դայեշի հազարավոր զինյալներ կշարունակեն մնալ Սուրիայի եւ Իրաքի մեջ մագ Եզդի ընտանիք մը ազատված է իսլամական պետության քերութենը Կոնիֆան ֆուտբոլի միջազգային մրցաշար բիդի իրականացնե Արցախի մեջ Դիադինի դակչուրերը փուժիչ հատկություն ունին Սիմոն Կասպարյանը իր տեխնազություն առաջադրած է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականին կայանալիք ընտրություններուն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորի տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնազուին գոմը իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ցեվաթուղթերու միջոցով։ Տեխնադուն պետք է ներգրավցնե ինքնագեն սակրություն, կորդինացիան համարոտ ծրագիր եւ իր վերաբադրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակերն ունենալը բարդատիրե պատգամավորության տեխնադուին համար։ Տեխնադուն իր առաջադրման համար պետք է հավաքի եւ ներգրավցնե Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ռեստորակրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններում գնանք ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հերոսադեսության գայքեչեն։ Հայաստանի Նախիջևանի ուղությամբ ադրբեջանական ուժերով վերադեպաշտման բոլոր փորձերը անընդունելի համար է։ Այսօր մասին օգոստոսի 14-ին ասուլիսի ժամանակ հայտարարեց Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության մամլոքար դուղար Աննա Նախթալյանը։ Աննա Նախթալյանը հիշեցուց, որ պաշտպանության նախարարությունը վարպերապար հայտարարություններով հանդես կուկա այս հարցի առնչությամբ։ Հայաստանի զինված ուժերը լիովին կվերահսկեն իրավիճակը։ Ինչ կվերապերի վերադեպաշտման փորձերուն, ապա մենք ադրբեջանական գողմին դարբեր ուղիներով փոխանցեցինք, որ այդ փորձերն անընդունելի են եւ պիտի գան խվին, ընդգծած է Աննա Նախթալյանը։ Հիշեցնենք, որ օգոստոսի 13-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արձրուն Հովաննիսյանը գրած էր, որ Նախիջևանի ուղությամբ ադրբեջանական սատրանքներուն գրագով պատասխանած են հայկական զինված ուժերը։ Միջին Արևելքի հարցերով ֆրանսացի փորձագետ կհամարե, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը այժմ համոզված է ցախողումին քաղաքական այն առանցքին, որում Ֆրանսան հավատարի մնացած է Սուրիո նկատմամբ իր մոտեցմամբ։ Սուրիո բաս կուսակցության պատկանող գայքեչին դված հարցազրույցին Միջին Արևելքի փորձագետ Անդուան Շարբենդիերը կքննարկե Էլիզեի վարած քաղաքականությունը Սուրիո նկատմամբ։ Վերջերս նախագահ Մակրոնը Սուրիո համար նշանակած է հատուկ առաքելության բանակնած։ Գիհիշեցնե Անդուան Շերբենդիերը, որովհետև Մակրոնը դարբեր միջոցներով կփորձե Ֆրանսիային վերադարձնել Սուրիա։ Ֆրանսա միջոցներ կփնտրե, որպեսզի հաջողցնի իր վերադարձը Սուրիական գենսաթաշտ, քանի որ համոզված է, որ քաղաքական առանցքը, որուն հավատարիմ մնալով գործընծուցած է պատերազմը Սուրիո մեջ, եւ ավելի ընդհանուր իմաստով Միջին Արևելքի մեջ Ֆրանսան կփորձե գրգին վերադառնալ այնտեղ ապահովելու համար Սուրիան վերակառուցելու իր բաժինը, գահաստատե Անտուան Շերբենդիերը։ Այլ կերպ ասած, Ֆրանսան կփորձե ցերկ բերել Արևդուրի եւ Դնդեսության միջոցով այն, ինչին չի հաջողած հասնել պատերազմի եւ քաղաքականության միջոցով, ընդգծե Անտուան Շերդինիերը։ Ֆրանսացի Սույն Վերլուզապանին գարդիկով այն դեսանգյունեն ավելի շատ հասկանալի դառնա Էլիզեի գողմը Սուրիային հադուկ ներգայացուցիչ նշանակելը, որով Ֆրանսան գցանգա Սուրիային քաղաքական ուղեր ցեղել դնեսական ուղղվածությամբ։ Հակառակ անոնստեն բայկարին 20000 30000 դայս սինյալներ կշարունակեն մնալ Սուրիո եւ Իրաքի մեջ այս տիվերը հրաբարագած է մագի զեկույցով։ Դայշի եւ Ալ-Քայթային վերապերող զեկույցը ներգայացված է մագի անվտանգության խորհրդին, որում մեջ կսվի Դայշի զինյալներով խումբը 3500-4500 հոգի տեղաշարժված է Աֆղանիստանի ուղությամբ, իսկ Լիբոյի ուղությամբ շուրջ 3400 զինյալ։ Սուրիո եւ Իրաքի մեջ խմբավորումը գրծած է բահբանել իր քաղաքնի ցանցը։ Զեկույցով կնշվի, որ Դայշն ազատագրումը խիստ մագերեսային է, քանի որ ամբողջ Սուրիո եւ Իրաքի տարածքին կան խմբավորման թաքնված փչիչներ, որոնք որևէ բահի գտնան հարցագում կորձել չվերահսկվող տարածքներուն վրա։ Իրաքյան Քրդիստանի Երևաբահ մարմինները հայտարարած են, որ իսլամական պետության քերութենեն ազատած են Եզդի ընտանիքը։ 5 հոգի փակացած ընտանիքը կերավարված էր ահաբեգիչներու կողմէ 2014 թվականին եւ զանոնք 4 տարի քերության մեջ վահած էին։ Ընտանիքը շուտով կվերամիավորվի Թոհուգի իր հարազատներուն։ Նշենք, որ Եզդիներու հավատալիքներուն մեջ արգա են թե իսլամի եւ թե քրիստոնեության, ինչպես նաեւ արևաբաշտական դարեր։ Ինչի հետևանքով անօք շատ խոցելի համայնք են իթեմս ծայրահեղ գրոնական հոսանքներով։
Խոնիֆայի հովանի ներքո դեղի ունեցող Եվրոպական ֆուտբոլի քավաթ 2019 մրցաշարը պիտի գայանա Արցախի հանրապետության մեջ։ Այսօր մասին կհայտնի Արցախի ֆուտբոլային լիգայի մամուլի քարտուղարությունը։ Խոնիֆայ Եվրոպը այդ որոշումը գայացուցած է ֆուտբոլի Եվրոպական ընկերակցություններու համաժողովին, ուր որոշված էր, որ մրցաշարը դեղի ունենա Արցախի մեջ 2019 թվականի հունիս ամսին։ Մրցաշարը անցնելու մանրամասնությունները հայտնի պիտի ըլլան շուտով։ Հիշեցնենք, որ Արցախի ֆուտբոլի լիգայի ղեկավարներ Հրաչյանը եւ Սևան Ասլանյանը թեր լիգայի մեկնարկեն առաջ հայտարարած էին, որ պիտի փորձեն եկող տարի Արցախի մեջ կայացնել Խոնիֆայ միջազգային մրցաշարը։ Խոնիֆայի ներկայացուցիչներն ալ հուլիսի սկիզբին ժամանած էին Արցախի հանրապետություն եւ հանդիպած էին նախագահ Բակո Սահակյանին հետ։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը նույնպես Խոնիֆայի անդամ է եւ որն այս տարի մասնակցեցավ Լոնդոն կայացած Խոնիֆայի աշխարհի առաջնության։ Դիադինը հարուստ է փնագանդակ աղբյուրներով, որոնք ունին բուժիչ հատկություններ։ Դիադինի փնական բուժիչ տակչուրերը շատ մեծ հետաքրքրություն գարաճացնեն ըսպոսաշրջիկներու և դեղացներու շրջանակներեն ներս։ Դարբեր նահանգներ են հազարավոր այցելուներ գուքան այստեղ։ Տակչուրերու շահագործման համար պատասխանատու օրհան օստեմը նշած է, որ վերջին շրջանին այցելուներու թիվի աճը նկատված է, անոր խոսքերով ոմանք այստեղ ուքան նաև բուժման նպատակով։ Դիադինի տակչուրերը կօգնեն հաղթահարելու շարք մհիվանդություններ։ Այս օրհան օստեմի այցելուներու թիվը աճ կնկատվի հատկապես ամռան ամիսներուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ուսուսի սղերթի փոխարի։Հավաքական փոխանցման դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական Գայքեցեն։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության աշխատակազմի արձակուրդով պայմանավորված այսօր լրահոսի վերջին թողարկումն է։ Գահանտի 5 սեպտեմբեր 1-ին։ Մնացեք հաղորդությամբ։